Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Նոյեմբերի 5-ին Հանրապետությունում կմեկնարկի համայնքների խոշորացման երրորդ փուլը, արդյունքում ակնկալվում է միավորել փոքր բյուջե ունեցող համայնքները, որը հնարավորություն կտա խնայված միջոցներն ուղղել համայնքներում առկա տարաբնույթ խնդիրների լուծմանը։ Հիշեցնենք, որ առաջին փուլով Լոռու մարզում միավորվել է 7 համայնք, արդյունքներն արդեն ակնառու են։ Առավելագույն մասն առաջարկվող տեսանյութում։ Դեռ 2015-ին Հանրապետությունում մեկնարկեց մի գործընթաց, որն ընդունված է անվանել համայնքների խոշորացում։ Փորձնական ծրագիրն իրականացվեց Հանրապետության 3 մարզերում՝ Լոռի, Շիրակ, Սյունիք։ Լոռիում թվով 7, Աթան, Լոռու, Տահնիձոր, Շամուտ, Մարձ, Քարինչ համայնքները միավորվեցին Թումանյան խոշորացված համայնքի կազմում, որտեղ 2016-ի փետրվարի 14-ին անցկացվեց նոր համայնքի դիմընտրություններ։ Համայնքների խոշորացման երկրորդ փուլով Հանրապետությունում ձևավորվեց 18 խոշորացված համայնք։ Երկրորդ փուլին Լոռու մարզը մասնակցություն չունեցավ, իսկ արդեն խոշորացման երրորդ փուլը չի շրջանցում Լոռին։ Այն մեկնարկում է այս նոյեմբերի 5-ին, որին մեր մարզից ընդգրկված են 61 համայնք։ Գործընթացի արդյունքում դրանք ընդգրկվեն 10 խոշորացված համայնքների կազմում։ Նախին տարածաշրջաններից Տաշիրի տարածաշրջանում 3 համայնքներ, Տաշիր, Մեծավանս վարչապետ համայնքները, ընդհանուր համայնքային կենտրոններով Ստեփանավանի տարածաշրջանում Ստեփանավան և Լոռի Բերդ համայնքները, ինչպես նաև Գյուլակարակ համայնքը և Թումանյանի տարածաշրջանից Ալավերդի, Օձուն, Աղթալա և Շնող համայնքները։ Ըստ կառավարության գործունեության ծրագրի նախատեսված է մինչև 2019 թվականը միավորել մնացած տարածաշրջանների համայնքները եւս։ Կխոշորացվեն Գուգարքի, Սպիտակի տարածաշրջանների համայնքները, իսկ նախկին Թումանյանի տարածաշրջանից Չկալով եւ Դսեղ համայնքները։ Ֆինանսական միջոցների տնտեսում ու դրա հաշվին նաեւ մատուցվող ծառայությունների որակի բարելավում։ Սա կառավարության քաղաքականությունն է։ Այսպես է սահմանվում համայնքների խոշորացման գործընթացի նպատակը։ Այն երկարաժամկետ է, բայց առաջին փուլի արդյունքում կատարված քայլերը նկատելի են։ Շատ փոքր բյուջե ունեցող համայնքի ղեկավարը ինքը չի կարող համայնքի համար նշանակալի գործեր անել, համայնքի խնդիրների ծառայություններ մատուցել։ Այդ պատկերացրեք հետևյալը, ընդ որում քիչ չեն այն համայնքները, որոնք որ 3.5 միլիոն դոտացիա ստանում են պետական բյուջեից, իրանց սեփական եկամուտները հողի հար, գույքը հար, վարձակալության վճար, որոնք որ հավաքում են 500,000-ից մինչև 1,500,000։ Արդյունքում մենք ունենում ենք 4-5 միլիոն բյուջե ունեցող համայնքներ, և դրանց թիվը նորից են կրկնում, քիչ չի։ Մենք գիտենք, որ միջազգային կազմակերպությունները, կառույցները հայտարարում են ամենատարբեր գրանտային ծրագրեր, որտեղ հարկավոր է նաև համայնքի ներդրում։ Իսկ ներդրման համար համայնքը պետարանը պետք է առնվազն 10-20% ներդրում իրականացնի։ Եթե տվյալ համայնքը միջոցները չունի, բնականաբար տվյալ ծրագիրը համայնքում չի իրականացվում։ Չնայած դրական տեղաշարժին, թե խոշորացվող համայնքների բնակիչներն ու թե համայնքապետարանների աշխատակիցները որոշակի մտահոգություններ ունեն, ինչը և պատասխանատուները բնական են համարում և այս ուղղությամբ իրազեկման աշխատանքներ տանում։ Ինձ թվում է, որ շատ քիչ մարդ կլինի, որ կողմ լինի, որ համայնք առանց խոշորացվի կամ ուրիշ համայնքին միանա։ Այսօր գյուղում ինչ պահանջում, ասենք դիմում են մեզ, մենք մեր գյուղի ամեն մի անցուդարձին տեղակենք, ամեն հարց կարում ենք, ամեն պրոբլեմ լուծենք մեր աշխատակազմով։ Եթե եղավ ասենք կետրոն ուրիշ տեղ, ամեն ինչի չեն հասցնի։ Նույն բանը տելի, դրամ էլ չենք ուզում։ Քաղաքում, որ այդ քաղաքապետը չի կարող, այս են ցիվանդանոց առաջով գնաց պես բան, ակների ճանապարից պետք է։ Բամիերն էլ նույնը տելի, եկուց էլի։ Աղթալա համայնքը, Շամլուղը, իրենք իրանցով արդյունաբերական համայնքներ են։ Իսկ ասենք ստեղ գյուղական համայնքները ընդգրկվեն Այրումը, Շրբանը, Ճոճկանը, մնացած այլ գյուղական համայնքները, գյուղական համայնք և քաղաքային համայնքները բացարձակ տարբեր առանձնահատկություններ են, այնտեղ հաստատ քաղաքային համայնքը չի կարող պատկերացնել գյուղական համայնքի խնդիրը, գյուղական համայնքն էլ չի կարող պատկերացնել արդյունաբերական համայնքի խնդիրը։ Մարզպետարանի աշխատակիցը, սակայն, փառատում է բնակիչների մտահոգությունը, շեշտում է, որ բացի կենտրոն համայնքից մնացած համայնքներում առնվազն 2 աշխատակից կլինի։ Համայնքի վարչական ղեկավարն ու համայնքի օպերատորը տեխնիկական բնույթի գործառույթներ իրականացնելու, տեղեկանքների տրամադրում, վարձավճարների հավաքագրում և այլն։ Նման օրինակ ծառայությունները կշարունակեն մատուցվել համայնքում և անհրաժեշտություն չի առաջանա փաստաթղթային հարցերի համար հասնել կենտրոն համայնքում։ Խոշորացմանը հիմնականում դեմ են գործող համայնքի ղեկավարները և նրանց աշխատակազմները։ Եվ նրանց դժգոհությունը ինչ որտեղ հասկանալի է, քանի որ խոշորացման արդյունքում մենք ունենալու ենք հաստիկների կրճատումներ։ Չնայած խոշորացման
զուգահեռ երբ որ համապատասխան ենթակառուցումները ձևավորեն, այդ աշխատանքները կկոմպենսացվի, այսինքն կստեղծվեն նոր ծառայություններ, կառաջանան նոր աշխատատեղեր, ինչպես Թումանյան համայնքում աշխատանական կրճատած հաստիկների փոխարեն առաջանում են նոր հաստիկներ, որոնք որ բնակչությանը կմատուցեն հանրային ծառայություններ։ Լորի Բերդ համայնքը խոշորացվողների թվում է, համայնքապետի ակնկալիքները մեծ են, համայնքի ղեկավարի խոսքով 10 միլիոն դրամ բյուջե ունեցող համայնքում շատ խնդիրներ կան, որոնց լուծումը կապում է խոշորացման հետ, գլխավոր հեռանկարն էլ տեսնում է զբոսաշրջության զարգացման միջավայրում։ Խոշորացվող համայնքի ղեկավարը ընտրվի բռմը ճանասիրաբար աշխատող, ճիշտ արդեն խոշորացված համայնքի որոշակի խոշոր բյուջեն, ճիշտ կառավարող մարդ, այսպիսին, եթե ճիշտ չկառավարեն այդ մեծ գումարները, ասենք եւ նույն բանն արվում է, ինչ որ պատասխանատուների խոսքով խոշորացման արդյունքում բայլավում է նաև մարզպետարան համայնքապետարանների կապը։ Որտեղ ինչ նույն աշխատանքը կատարես 113 նախկինում համայնքի ղեկավարի հետ, ինչ նույն աշխատանքը կատարես 20 համայնքապետարանի։ Բնականն է, եւ ծանրաբեռնվածության առնովս բանը որպես է ծին ծանրաբեռնվածություն կնում եւ ավելի բանես։ Կարող է ենթադրվում, որ խոշորացված համայնքներում գոնը կադրային պակաս չեն ունենա, ինչպես որ ցավոք ստում ենք հիմա ունենք, երբ որ շատ հաճախ գվար համայնքապետարանը որակյալ աշխատակազմ չունենք։ Այս առումով հնարավորությունները եւ արդյունքները կարծում եմ բավականին մեծանում են։ Խոշորացված համայնքների համար գերխնդիրը պետք է լինի համայնքների հնգամյա զարգացման այնպիսի ծրագրեր կազմելը, որոնք կնպաստեն բազմաբնակավայր խոշորացված համայնքի կազմում բոլոր բնակավայրերի համաչափ զարգացմանը, որն էլ կառավարության որդեգրած քաղաքականության գլխավոր քայլն է։ Անահիտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Կառավարության հրատապ ծրագրով մեծ թափով շարունակվում է մոլ և մանկան այգու շինարությունը, նույն ծրագրով նաև շինարություններ են իրականացվում Վանաձորի երրորդ համաբուժարան և ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհներին։ Արմեն Արտինյանը 17 տարի է Վանաձորի 15 համարի երթուղին է սպասարկում։ Մեր հաշվին, մեքենան ջարդելու հաշվին, մեր վտանգությունը ոնց ասած չապահովելով, մեզ վտանգի ենթարկելով քշելը, շատ անդանելի է եղել, դա ասելու չի բարերով, դա պետք է ամեն օր գնաս, գազ որոս գազ, ասենք այս ճանապարհը։ Վարորդը ճանապարհի անբարեկարգ լինելու մասին արդեն անցյալով է խոսում, չնայած որ մի քանի օր էին ճյուղևորներից բացի այստեղ շինարարների էլ է հանդիպում, հույսով է լցվել, տեսածն էլ այսպես է բնորոշում։ Սա արդեն հրաշք է։ Հրաշք ասելով, վարորդը նկատի ունի Վանաձորի երրորդ պոլիկլինիկայից մինչև ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհի շինարությունը։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանը նշում է, որ մարզկենտրոնի համար չափազանց կարևոր ճանապարհահատվածի հիմնանորոգման խնդիրը ուշադրության կենտրոնում է եղել տարիներ շարունակ, բայց միջոցներ չլինելու պատճառով այն լուծում չի կարողացել ունենալ։ Այսօր արդեն միջոցներ կան և մի քանի օր էլ, ինչ ճանապարհը շինհրապարակի է վերածվել։ Մարզին հատկացվել է որոշակի չափով հրատապ միջոցներ, ծրագրեր իրականացնել համար, և այս առումով, քանի որ ճանապարհը մեզ համար առաջնահերթ էր, առաջնային էր և շատ կարևոր, մենք որոշեցինք, որ անպայման այս ծրագրի մեջ պետք է այս ճանապարհի վերանորոգման աշխատանքները ավարտենք։ Այստեղ նախատեսվում է ասֆալտապատել շուրջ 2200-ից 2300 քառակուսի մետր տարածք, ծրագրի արժեքը 27 միլիոն դրամ է։ Ճանապարհի տակը լրիվ կավա, դիկավա անպայման հանվի, նրանից հետո նախատեսած չէր մայթերի ասֆալտապատում, որ մի անգամից ասֆալտ մայթերն էլ հետո ասֆալտապատվեն ու դառնա նորմալ ճանապարհ։ Տրված է ծածկը հանվել, նոր ծած դրվել ու վրից արդեն նոր ասֆալտապատում անել։ Տեղական կլինենք և որակի և մնացած այլ խնդիրների համար պատասխանատվություն կգրեն թե շինարարը, թե տեղ հսկողները և թե մենք։ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոց և թիվ 3 համաբուժան տանող ճանապարհահատվածում շինարական աշխատանքները կավարտվեն օգոստոսին։ Անմխիթար ու բարձի թողի պայմաններ Վանաձորի հայքի հրապարակի հարակից տարածքում գտնվող
այգում ենք։ Շատ շուտով միջավայրը կփոխվի ու կդառնա մոր ու մանկան հանգստի գոտի։ Փոքրիկներին գոտին կսպասի հոկտեմբերից։ Այս տարի արդեն հրատապ միջոցներից նախագծային արժեքը շուրջ 20 միլիոն դրամի գումար է հատկացվել եւ դրվել մրցույթի։ Մրցույթը շինարարշահել է 13 միլիոն դրամով եւ շինարական աշխատանքները արդեն սկսված են։ Շինաշխատանքներ իրականացնում է Այպոն շինընկերությունը։ Բետոնի բարձունները անել, ինչպես տեսնում եք, ջարդված, արդեն քայքայված, փոխելու ենք նոր բազալտի բարձուններով, տեղադրենք։ Ցանց հետո արդեն ինքնիսկան աշխատանքները ռուսչատ կայա։ Մոր ու մանկան հանգիստը նախատեսվում է ապահովել 3000 քառակուսի մետր տարածքում, նախատեսվում է տարածքը սալիկա պատել, բետոնե սալիկներով փոխել քայքայված եզրակարերը, մշակել սիզամարգերը, էտել լրացնել ու մշակել դեկորատիվ թփերը։ Իսկ արդեն երկրորդ փուլով 7-րդ հրատապի ծրագրերից տնտեսված միջոցներով կառավարության համապատասխան թույլտվության դեպքում նախատեսվում է նաև տեղադրել 4 խաղային կոմպլեքսներ, նստարաններ, ավազարկղեր, ցայտաղբյուր, լուսատուներ ու կառուցել ծածկարան։ Նորմալ հանգստի գոտի, որ կարող են մեր մայրերը, մեր ծնողները իրենց երեխաների, թորների հետ գալ եւ իրենց հանգիստը անցկացնել։ Չնայած ասեմ, որ այստեղ լրացուցիչ աշխատանքներ են առաջանալու, որովհետեւ ուզում ենք նաեւ մանկական խաղեր, նստարաններ, ոչ միայն բարեկարգ տարածք լինի, այլ նաեւ զրուցարաններ, որպեսզի մարդիկ կարողանան մի փոքր երկար ժամանակ հանգստնել իրենց հանգստի վրա։ Դրա համար հրատապ միջոցներից ունենք տնտեսված միջոցներ, դիմելու ենք կառավարությանը, որպեսի երկրորդ փուլով ամբողջական ավարտին հասցնենք այս կարևոր ծրագիրը։ Ինչպես նախորդին հրապարակում, այստեղ ևս Մարսպետն Ալբանդյանը շինարարին խիստ ցուցումներ է տալիս։ Լրիվ աշխատանքները պետք է կատարենք որակով առաջի հերթին, անկախ գնային հարցերից։ Իհարկե կփոխի, կայցելենք շատ շուտ-շուտ երեխաների համար, ինձ թվում է շատ լավ կլինի։ Ես տեսել եմ, որ այստեղ կարուսներ են սարքելու, որ ես կամ խաղամ։ Այսպիսով 7-րդ հրատապը մարզում առարկայական է դառնում։ Տարիներ շարունակ քաղաքացիների կողմից հնչող դժգոհությունները, բողոքները ստանում են լուծումներ, որոնց պատասխանը նշмарվում է շին հրապարակներից լսվող ձայներով։ Անայտ Կարապետյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա Վանաձորի ծաղկանոցներում անարգել զբոսնող եւ արածող խոշոր եղջերավորների մասին։ Տարիներ շարունակ չի հաջողվում գտնել պայքարի միջոցներ այս խնդրի լուծման ուղղությամբ։ Անասնապահներն էլ շարունակում են անտեսել տարվող աշխատանքներն ու կովերին արտոնում են ուտել այն, ինչը իրենց դուր է գալիս։ Գոհար Մովսյանը լսել պատասխանատուների մեկնաբանությունները հարցի վերաբերյալ։ Վանաձորում ընթացքի մեջ են քաղաքի կանաչապատման եւ կանաչ գոտիների սպասարկման աշխատանքները, դրանք մեկնարկել են դեռ գարնանը ծառերի էտի տեսքով։ Պլանային ծառերից բացի ետվել են նաեւ մեծաթիվ ծառեր քաղաքացիների դիմումների հիման վրա։ Այս առումով դեռևս բավական աշխատանք կատանելու, քանի որ Վանաձորում մասսայական ծառատունկեր կատարվել են տասնամյակներ առաջ, ասում է Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության եւ բարեկարգման բաժնի պետը։ Հաջորդիվ կատարվել են կանաչապատման աշխատանքներ գազոններում եւ ծաղկանոցներում, զուգահեռաբար ավելացվել է նաեւ կանաչապատ տարածքների մակերեսը քաղաքի տարբեր թաղամասերում եւ փողոցներում։
Ներկայում ընթացքի մեջ են հնձման աշխատանքները, դրանք ավարտվել են Երևանյան Խճուղում, Զորավար Անդրանիկ փողոցում և Բաղրամյան պողոտայում։ Կատարվում են նաև ծառերի կրակհսման աշխատանքներ։ Պատասխանատուներն արձանագրում են աշխատանքների կատարման սկզբնական շրջանում մի շարք դժվարությունների էին հանդիպում, երբ քաղաքացիների կողմից տրորվում էին նոր ցանված գազոններն ու արմատով հանվում տարվում ծաղիկները։ Այս առումով իրավիճակը նկատելիորեն փոխվել է քաղաքացիների գիտակցության մեջ, գնալով արմատանում է միտքը, որ Վանաձորը բոլորիս տունն է։ Այստեղ, սակայն, մեկ բայց կա. Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի գլխավոր գլխացավանքը շարունակում է մնալ բնակիչների կողմից աղբը չնախատեսված վայրերում թողնելը։ Արատավոր երևույթի դեմ քաղաքապետարանը տարիներ շարունակ պայքարել է, ձեռք առնելով նորանոր միջոցներ։ Համապատասխան ցուցանակներ տեղադրելուց բացի կիրառվում է նաև պատժամիջոցների մեխանիզմ։ Արդեն իսկ 4 անբարեխիղճ քաղաքացու նկատմամբ հարուցվել է վարչական վարույթ։ Մաքուր քաղաք ունենալու համար նախ պետք է յուրաքանչյուրս գիտակցենք, որ միայն պահանջելը քիչ է, պետք է նաև չախտոտել քաղաքը։ Մաքուր Հայաստան ծրագրի արդյունքը Վանաձորում ակնհայտ է, ասում է Կարեն Պարավյանը։ Քաղաքն ասացվեց ընդհուպ մինչև 20 տարվա վաղեմության մեծածավալ աղբից։ Ակնկալիքները մեծ են նաև հուլիսի 29-ին հայտարարված համապետական շաբաթօրյակից, մնում է միայն ակտիվորեն մասնակցել շաբաթօրյակին և տանտիրոջ իրավունքով ձեռնամուխ լինել քաղաքի մաքրության պահպանմանը։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ որվա տեսանյութը համացանցից երեխաների անհաջող վայրեջքները ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Ready, go! Hold it! You got mail. Այսքանը մեր լրահոսից, իսկ դուք կարող եք հետևել նաև եղանակային կանխատեսումներին Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղություն։ Եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Evadent ստոմատոլոգական կլինիկան։ Բարևձեզ։ Հանրապետության տարածքում հուլիսի 15-ի երեկոյան ժամերին շրջաների զգալի մասում, 16-ին հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 15-ից 20 մետր վայրկյան, առանձին հատվածներում հնարավոր է կարկուտ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 4-ից 5 աստիճանով, հուլիսի 17-ից 19-ին այն բարձր կլինի նորմայից 5-ից 7 աստիճանով։ Հայոթևութաբանական կենտրոնից զգուշացնում են, որ այդ օրերին հանրապետության տարածքում սպասվում է բարձր ջերմային ֆոն։ Երևանում, Արարատյան դաշտում և Սյունիքի հովիտներում ցերեկը կանխատեսվում է մինչև 38-ից 39 աստիճան տաքություն, ինչպես նաև կանխատեսվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Այժմ եղանակը Լոռու մարզում, ըստ քաղաքների։
Տաշիրում կդիտվի 11-ից 21 աստիճան տաքություն։ Ամպերը երկնքում կմնան ողջ օրվա ընթացքում, երեկոյան սպասվում է թեթև անձրև։ Ալավերդիում կգրանցվի 18-ից 27 աստիճան տաքություն։ Անբավարար եղանակը այստեղ նույնպես կպահպանվի ամբողջ օրվա ընթացքում, սակայն առանց տեղումների։ Սպիտակում սպասվում է գիշերը 15, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Վաղ առավոտից սկսած ամպերը կուղեկցեն արևին, երեկոյան սպասվում է անձրև։ Ստեփանավանում կդիտվի 15-ից 21 աստիճան տաքություն։ Ստեփանավանում նույնպես արևը ծածկված կլինի ամպերով, բայց տեղումների հավանականությունը քիչ է։ Վանաձորում կգրանցվի 17-ից 27 աստիճան տաքություն։ Առավոտից մինչև երեկո երկնքում կդիտվի անպամածություն, կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ։ Երևանում հուլիսի 15-ին կգրանցվի 20-ից 33 աստիճան տաքություն։ Ուրախացնելով պայծառ անամպ առավոտով եղանակը օրվա երկրորդ կեսին կփոխվի, կդիտվի անպամածություն, սակայն առանց տեղումների։ ՆԱՍԱ-ի արևային դինամիկայի աստղադիտարանը ստացել է արևի մակերևույթի նոր մեծ բծերի կադրեր։ Չնայած պատկերում այն փոքր է երևում, իրականում շատ ավելի հսկայական է, մեր երկրագնդից ավելի մեծ։ AR-2665 անվանում ասացած բիծը նկատել են ոչ միայն ՆԱՍԱ-ի աստղագետները հզոր օպտիկական դիտակներով, այլ նաև ամերիկացի լուսանկարիչն, ով ցանկանում էր նկարել ինքնաթիռը երկնքում արևի պատկերով։ Ինչ խոսք, նկարը սպասվածից լավ է ստացվել։ Այս հսկայական բիծը առաջինն է, որ հայտնվել է արևի տեսանելի մակերևույթի վրա երկու օրվա ընթացքում։ Ինչպես նշում է ՆԱՍԱ-ն, այն ընդունակի առաջացնել ճառագայթային հզոր բռնկումներ, բայց դեռևս շուտ է ինչ-որ բան ասել։ Քանի դեռ եղանակում մեզ մոտ մեղմ է, վայելեք հով հանգստյան օրերը, որպեսզի սկսենք նոր, թեժ աշխատանքային շաբաթ։ Ցտեսություն։